Ողջույն, Civilnet-ի տաղավարում այսօր հյուրընկալել եմ աուդիտորների պալատի նախագահ Նաիրի Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, խոսելու ենք մի խնդրի մասին, որը բավական աղմուկ է հանել թե քաղաքական, թե տնտեսական, նաև տնտեսագիտական շրջանակներում, խոսքը ապօրինի գույքի, ուրեմն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքն է, որը որ եւ իշխանությունը եւ ընդդիմությունը մեկնաբանում է, հատկապես նախկին իշխանությունները մեկնաբանում են յուրովի, մեկը մեկնաբանում է որպես հայից օջախ եւ տուն խլելու օրենք, իսկ մյուսը ասում է, որ սա սոցիալական եւ իրավական պետություն ստեղծելու ճանապարհին կարևոր քայլ է եւ սոցիալական արդարության վերականգնման ուղղությամբ կարևոր քայլ է, որովհետեւ ըստ իրենց ասացի գիտենք, որ տարիներով թալանել են եւ այդ թալանածը կոպեկ պետք է հետ վերադարձնել։ Ի վերջո ինչ է սա այս օրենքը։ Տեսեք, նախ մինչև օրենքի մեկնաբանության անդրադառնալը հատկապես հետևյալ դիտարկումը կցանկանամ անում։ Իրավական ակտեր ընդունելուց, նոր իրավական ակտեր ընդունելուց կամ դրանք փոփոխության ենթարկելուց ինչի վրա պետք է ուշադրություն դարձնի իրավական ակտը ներկայացնող կամ հեղինակող անձը, խումբը կամ կառավարությունը։ Երբ իրավական ակտը, այսինքն իրավական ակտը պետք է ունենա նպատակ եւ ինքը պետք է կարգավորի որոշակի վարքագծի կանոններ։ Այսինքն նոր իրավական ակտի ընդունման անհրաժեշտությունը կամ փոփոխման անհրաժեշտությունը ինչով է պայմանավորված։ Առաջին, երբ որ այդ վարքագծի կանոնները չեն կարգավորվել որևէ իրավական ակտով կամ կարգավորվել են, սակայն գործուն համակարգ չի եղել եւ ավելի գործուն համակարգ ենք օգտագործողների սեղանին դնում, եւ երրորդ, անպայման այդ իրավական ակտի ընդունումից մենք պետք է ակնկալենք արդյունք։ Ակնկալենք արդյունք եւ դա համադրենք բժիշկները լավ խոսք ունեն, դեղ նշանակելուց պաբոշնի էֆեկտների մասին, որ ասում են։ Այսինքն հնարավոր վատագույն սցենարները հաշվի առնենք եւ դա դրանք կշերքի նժարներին։ Ինչ արդյունք ենք ակնկալում, ինքը ինչ պաբոշնի էֆեկտ կարող է ապահովել եւ դրանից ծանրակշիռ ավելի վերցնենք կշերքի նժարներից։ Այդ տեսեք, տվյալ իրավական ակտի ընդունման հիմնավորումները, որ նայում ենք մենք նպատակները, նպատակը արտադատական կարգով գույքի բռնագանձումն է։ Եվ արտադատական կարգով գույքի բռնագանձումից մենք ինչ ենք ակնկալում, ինչ էֆեկտ է թողնելու սա։ Այսինքն որևէ հարց պետության համար չի լուծելու, նպատակները չեն արդարացվելու, ավելի քան համոզված ենք, որովհետև որևէ մեկը թույլ չի տալու իր տարիների վաստակը, այսպես ասած, բռնագանձեն։ Բայց եթե արտադատական դատարանական կարգ է, այսինքն թույլ տալ չկա, կարող են հանգիստ վերցնել։ Հիմա կանդրադառնամ։ Եվ երկրորդ, խոչընդոտելու է արտասահմանից ներդրումների ներգրավման Հայաստանի Հանրապետության եւ օժանդակելու է Հայաստանի Հանրապետությունից կապիտալի արտահոսքին։ Տեսեք, մինչև օրենքը ուժի մեջ մտնի, պետք է որոշակի պրոցեդուրաներ անցնի, այսինքն մինչև դատախազությունում համապատասխան մարմինները ձևավորվեն, դրանցից անցնի 6 ամիս ժամկետված, այսինքն լավագույն դեպքում օրենքը կարող է կիրառվել 2021 թվականին։ Եթե արդեն ինքը, այսինքն ստորագրվել է ուժի մեջ է մտել։ Այո, բայց այսինքն դեռ չի կիրառվելու ինքը։ Դեռ չի կիրառվելու, որովհետև դատախազությունը պետք է ստեղծվի համապատասխան ստորաբաժանում, ստորաբաժանման ստեղծումից հետո 6 ամիս հետո նոր կարող է օրենքի գործողությունը տարածվել եւ կիրառվել։ Այսինքն մինչև այս ամեն ինչը տեղի ունենա, պատկերացրեք նույն ապօրինի գույքի սեփականատերերը, եթե այլ ճանապարհ չգտնեն իրենց գույքը պաշտպանելու համար, առնվազն վաճառելու են այդ գումարներն ուղարկելու են դուրս։ Այսինքն մենք օժանդակում ենք այս օրենքով կապիտալի արտահոսքին, որպեսզի դուրս գա Հայաստանի Հանրապետությունից։ Եվ եթե նպատակը իսկապես այդ ապօրինի հարստացածների գույքի հետ վերադարձնել պետական բյուջե, ապա մենք պետք է նույն հնարավոր այդ բացասական հետևանքները կարողանանք գնահատել։ Եթե մենք չենք կարողանում գլխավոր նպատակին հասնենք, չենք կարողանում հետ բերենք գույքը, եւ օժանդակում ենք, որ այդ գույքը վաճառվի ու գումարները դուրս գան Հայաստանի Հանրապետությունից, ապա ինչի համար ենք սա մենք իրականացնում։ Տեսեք, դուք ասացիք, որ սա կարող է նպաստել ուրեմն կապիտալի արտահոսքին Հայաստանից եւ ներդրումների ներգրավմանը, այո, եւ ներդրումների ներգրավմանը խոչընդոտել։ Ինչպես կարող է ներդրումների ներգրավմանը խոչընդոտել եւ ի վերջո ինչ աներ իշխանությունը, այսինքն ինքը եկել է, ինքը տվել է խոստում, որ ես պետք է վերականգնեմ սոցիալական արդարությունը, ես պետք է այնպես անեմ, որ ժողովրդից թալանածը հետ վերադարձվի, կոպիտ ասած, հա, ժողովրդին, եւ ինչպես դա անել, եթե ինքը չանի կոպիտ եւ կոշտ քայլեր, ապա ինչպես ապագայում բացառի, որ նման պաշտոնյաներ չծնվեն եւ նրանք ապօրինի չհարստանան։
Տեսեք, ներդրումներին առաջի հարցից սկսենք, ներդրումներին ինչով է ինքը խոչընդոտելու։ Տարիներ շարունակ, եթե մենք ուշադիր ենք եղել մեր իշխանությունների վարքագծին, ցանկացած օրենսդրական ակտ, ցանկացած որոշում, ցանկացած իրավական ակտ, որը որ ձեռք է տվել իշխանությանը, որը որ իշխանության քաղաքական ինչ-որ դրդապատճառներից ելնելով, անձնական ինչ-որ դրդապատճառներից ելնելով, որը որ պետք էր անցներ ազգային ժողովում, օրենքի տեսքով ընդունվեր, բերել են, ընդդիմախոսներին չեն լսել, իշխող խմբակցությունը քվեարկել եւ անցկացրել է։ Ճիշտ է։ Նույն ձեռագիրը շարունակում է ներկայիս իշխանությունը։ Այսինքն նմանատիպ պայմաններում ներդրողները հետեւյալ կերպ են մտածում. Եթե հնարավոր է ինչ-որ նեղ քաղաքական շահից ելնելով, ինչ-որ անձնական նպատակներից ելնելով, տանել իրավական ակտեր այսքան արագացված ընթացակարգով փոփոխության ենթարկել կամ նոր իրավական ակտեր ընդունել, ապա այդ երկրում ռիսկային է ներդրումներ կատարելը։ Օրինակ դուք լսել եք, որ Բելարուսը համարվում է ներդրումների համար գրավիչ երկիր։ Նման բան լսել եք երբևէ։ Չեմ կարծում, որովհետև իշխանության նայած ինչ ներդրողի համար։ Եթե դու մոտիկ ես իշխանության վերևի օղակների հետ եւ մեծ ներդրող ես, գուցե շատ գրավիչ է։ Սա արդեն կոռուպցիոն մեխանիզմներով ներդրումների մասին է խոսքը, որը որ մենք չենք երազում մեր երկրի համար միանշանակ, բայց ինչի համար ներդրումները այնտեղ չեն աճում, չեն զարգանում, որովհետև իշխանության վարքագիծը անկայուն է։ Մի օր կարող է զարթնել իշխանությունը եւ ասել, այսինչը բռնագանձում եմ, այնինչը հետ եմ վերցնում եւ այլն եւ այլն։ Այսինքն եթե մենք այդ նույն իրավիճակը ստեղծենք Հայաստանի Հանրապետությունում, կապիտալը Հայաստանի Հանրապետություն չի գալու։ Եղածը արտահոսելու, ագնելու են այնպիսի երկրներ, որտեղ որ իրավական պետություն են, որտեղ ավելի բարենպաստ միջավայր են առաջարկում, որտեղ շահութաբերությունն ավելի բարձր մակարդակի վրա է գտնվում, որտեղ լայն ավելի սպառում կա։ Իսկ ենթադրենք կապիտալը նայում է հետեւյալ կերպ, կներեք շարունակեք, որ այդ իշխանությունը, որը եկել է, հա, երկրում, ուրեմն այդ քաղաքական խումբը, որ եկել է իշխանության, այդ կուսակցությունը կամ բլոկը, ինքը մաքրում է տնտեսական դաշտը այն իմաստով, որ ապօրինի գույքը հանում է շրջանառությունից, նա պատժում է նախկին կոռուպցիոներներին։ Այսպես չի նայում ներդրողը, թե հենց ձեր ասացի նման է նայում ինքը։ Ոչ, այդպես չի նայում, որովհետև նախ պետք է գիծ քաշել, գծից այն կողմ կառուցել արդեն հզոր եւ բարենպաստ ներդրումային միջավայր ունեցող Հայաստան, գծից ներքև արդեն ավելի թիրախային, այսպես որոշումներ կայացնել։ Ինչու թիրախային։ Ենթադրենք մենք ունենք 10 պաշտոնյա, որոնք որ կոռումպացված են եղել եւ որոնք որ թալանել են Հայաստանի Հանրապետության բյուջեն եւ այդ թալանած այդ կաշառքի փողերով գույք են հետ գցել իրենց համար, բիզնեսներ են ստեղծել եւ այլն։ Ավելի լավ չէր լինի թիրախային ինչ որ իրավական ակտերի ընդունման տեսքով կամ այդ նույն թալանչիների հետ ինչպես ասում են իհարկե, որովհետև դա իրավունք ունենք օգտագործելու այդ բառակապակցությունը միայն դատարանի կողմից օրինական ուժի մեջ մտած վճռի առկայության դեպքում եւ նման մարդկանց թալանած գումարները ներարկվեին նորից տնտեսության մեջ երկարաժամկետ էֆեկտ ապահովելու սպասելիքներով։ Օրինակ ենթակառուցվածքներ ստեղծվեին եւ այլն։ Եկեք պայմանական երկու օրինակ վերցնենք։ Ծաղկաձորի Golden Palace, ինչքան հիշում եմ անունը, որ պետականացվեց նվիրատվություն կատարվեց պետությունը, ինչ անում պետությունը, ինչ օգուտներ է քաղում դրանից։ Բացարձակ ոչ։ Ավելի չէր կարող վաճառել մինչև հիմա։ Չէր կարողանալու, այսինքն դուք պատկերացրեք այս գույքն էլ եթե հանկարծ մի քանի գույք ստացվեց որ պետականացրեցին, չի վաճառվելու, գների իջեցում է լինելու եւ արդյունքը ստացվելու է գույքի վերաբաշխում ընդհանրեն, այսինքն նախկին կոռումպացված մի սեփականատիրոջից վերցնելու են եւ մենք հաստատ այն կարծիքը չենք կիսում, չէ՞ որ այժմ պետական համակարգում սրբեր են աշխատում։ Ինչ որ մեկը, այսինքն այդ տենդերի կազմակերպման ժամանակ գալու է հասցնի իր ցանկացած ցանկալի արժեքին եւ ինքը ձեռքաբերելու այդ գույքը։ Ընդամենը գույքի վերաբաշխումա տեղի ունենալու, եթե լավագույն դեպքում դա տեղի ունենա։ Սա է ամբողջ հարցը։ Այ իշխանությունը, որ ասում եք ինչ աներ, իշխանությունը թիրախային բերի երկարաժամկետ էֆեկտներ ապահովել եւ այդ երկարաժամկետ էֆեկտի տեսանկյունից մի հատ էլ եմ օրինակ ուզում անպայման քննարկենք։ Տեսեք, հայտարարվեց, որ 2018 թվականին պետական բյուջեն, այսինքն այդ հեղափոխությունից առաջ, չգիտեմ, հիմա կոռումպացված կլիներ, թալանած կլիներ, հարկերից խուսափած կլիներ, ինչ որ ձևով բյուջե որոշակի գումարի վերականգնում տեղի ունեցավ։ Այդ որոշակի գումարները ինչ եղան։ Պարգևավճարների տեսքով հետ գնացին, ճիշտ է։ Այսինքն որևէ երկարաժամկետ էֆեկտ չստեղծվեց։ Ինքը հատուկ առնվազն պետք է հատուկ ինչ որ հաշիվ բացեր, ու այդ հատուկ հաշվով
երկարաժամկետ ներդրումներ, կապիտալ ծախսեր կատարի, կապիտալ ծախսեր են իրականացում նաև ասֆալտապատում նկատի ունեք։ Այո, որ մի հատ Անձրևի ձևությունից հետո նորից պետք է ասֆալտապատում իրականացվի։ Ճանապարհաշինություն։ Այդ ճանապարհաշինությունը, այսինքն ինքը 1 տարի, 2 տարի էֆեկտ է ապահովում։ Այո, լավ բան է, այո, անհրաժեշտ է դա կատարել, բայց հետ բերել այդ գումարները, մի մասը ասֆալտապատել, մի մասը պարգևավճարների տեսքով հետ վճարել պատգամավորներին կամ կառավարության անդամներին, այ օրենքի ընդունումը, որ ասում եք նպատակին չի ասել, որ էֆեկտ չի ապահովելու։ Մենք ենք մեր սարերը ֆիլմի մեջ մի հատ շատ լավ ֆրազա կա, որ ասում է «Այս երկրում ուսուցիչը քիչ է վարձատրվում, բժիշկը քիչ է վարձատրվում, որ այդ խնայված միջոցներով երկիր կառուցենք»։ Հիմա նույն ձև ուսուցիչը քիչ է վարձատրվում, բժիշկը քիչ է վարձատրվում։ Այդ խնայված միջոցներից պատգամավորներին պարգևավճարներ ենք վճարում, ձեր գրպանից, մեր գրպանից, մյուսի գրպանից, դա մեր վճարած հարկերի հաշվին է վճարվում։ Ինչի համար են այդ պարգևավճարները վճարում, ինչի համար են ուսուցիչները համբերում, մոտավորապես 1 միլիարդ դրամի մասին է տարեկան պարգևավճարները։ Էական չի ինչքանի մասին է խոսքը, որովհետև այդ նույն պարգևավճարը թող գնա կրթական համակարգ, թող գնա ուսուցիչներին վճարվի, թող գնա բժիշկներին վճարվի։ Բայց այնտեղ էլ անուն արդարության ասենք, որ բարձրացվել են ֆինանսավորումը եւ բժշկական համակարգում, այսինքն առողջապահական համակարգում։ Գիտեք 5000, 10000, 12000 դրամ բարձրացումներ, եթե ասում ենք հանուն արդարության արձագանքենք, որ բարձրացել են, ես չեմ կիսում այդ կարծիքը։ Եվ ես շարունակեմ խոսքս ավարտեմ, անցնենք հաջորդ հարցին, հա։ Տեսեք, մենք այդ խնայված միջոցները տրամադրում ենք պատգամավորներին, որ իրանք առավոտից իրիկուն ծառայեն ժողովրդին եւ այնպիսի իրավական ակտեր ընդունեն, այնպիսի գործուն համակարգ ստեղծեն, որ ունենանք հզոր Հայաստան, ունենանք հարուստ Հայաստան, իրանք փոշիացնում են, վատնում են այդ գումարները, վատնում են այդ ռեսուրսներն ու այդ ժամանակը եւ զբաղված են ոչինչով կարելի ասել, որովհետեւ այս իրավական ակտը որևէ Հայաստանի հզորացման, Հայաստանի ապագային ուղղված քայլ իրանից չի ներկայացնում։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ մի քիչ ավելի լայն նայենք, այն իմաստով, որ կան երկրներ, ունեք դուք նման օրինակներ, որ մոտավորապես անցել են այն ճանապարհը, ինչ որ Հայաստանի նկատի ունեմ եղել է իշխանություն, որի համբավը եւ ռեպուտացիան եղել է բավականին վիճելի, շատ կան միջազգային նաեւ, այսպես ասած, ուրեմն զեկույցներ համաձայն որոնց այդ իշխանությունը եւ այդ համակարգը եղել է կոռումպացված եւ հարստահարող, եւ եկել է փոխվել է իշխանությունը եւ որոշել են այդ ակտիվները վերադարձնել դրսում նստած ակտիվները իրենց երկրում թալանածները եւ այլ եւ ինչ հաջողության են հասել եւ որ մոդելն է հաջողության հասել։ Կան նման օրինակներ։ Ես տեղյակ եմ Լիտվայի օրինակից, որ թույլատրել են եւ այդ ծև գումարները ներարկվել են տնտեսության մեջ եւ հաջողության են հասել, բայց իրանք փաստաթղթի հիմնավորումներում բերել են Անգլիայի եւ Իտալիայի օրինակները, որտեղ որ Հայաստանի Հանրապետության նման կիրառում են ապօրինի հարստացման մասին օրենքը եւ ապօրինի գույքը բռնագանձում են, եւ ես հեռու եմ այն կարծիքից, որ մենք անընդհատ պետք է համեմատվենք ինչ որ հարուստ ու զարգացած երկրի հետ, Անգլիայի հետ, մենք համեմատելի չենք։ Մենք չպետք է համեմատվենք Իտալիայի հետ, որովհետեւ Իտալիան գերակա ոլորտ է համարվում զբոսաշրջությունը ու զբոսաշրջությունով ապրում է այդ երկիրը, բայց Հայաստանի Հանրապետությունը չունի այդ զբոսաշրջության ծավալները, չէ՞։ Կունենայինք, եթե կորոնավիրուսը չլիներ։ Չեմ կարծում, բայց աճում էր։ Ամեն դեպքում սիրում ենք միշտ վերել այդ տարամոլության այդ կարծիքները, այս երկրում այսպես արեցին, այն երկրում այնպես արեցին, միշտ պետք է որևէ երկրից դա կլինի լավագույն օրինակի ընդօրինակում, դա կլինի վատագույն պրակտիկայի Հայաստանի Հանրապետություն կիրառում, դա առնվազն պետք է հայաֆիկացնել։ Այսինքն քո ազգի մենթալիտետին համահունչ դարձնել, որպեսզի ինքը լինի գործուն համակարգ, որովհետև նույն Անգլիայում եթե ազգի մենտալիտետին թողնենք, ազգի մենտալիտետում շատ լավ էլ ընկալվում է կաշառք տալը եւ կաշառք վերցնելը։ Գիտեք, չեմ կարծում, որ այդպես է, որովհետև այլ հարց է, երբ որ տարիներ շարունակ խաղի կանոններ որոշակի եղել եւ մարդիկ ստիպված գնացել են այդ խաղի կանոններով, նույն այդ կաշառակերությունը, նույն այդ կոռուպցիոն հայտարարությունները վնասել են այն ժամանակ էլ արդեն ներդրումներին, որովհետև ես դեպքեր գիտեմ, որ եկել են մարդիկ ներդրումներ կատարելու, այդ փայ մտնելու արդեն գաղափարից իրանք իրենց գումարները հետ են քաշել։ Պարոն Սարգսյան, դուք բերեցիք Լատվիայի, Լիտվայի օրինակը, ուզում եմ մի քիչ մանրամասնակ, այնտեղ ասացիք տարբերակ են գտել այդ գումարները հետ տնտեսություն ներարկելու, այսինքն եղել է պայմանավորվածություն այդ մարդկանց հետ եւ ինչ որ տնտեսական մեծ նախագծեր են արել, թե ուղղակի վերցրել են գույքը, վաճառել են։ Գից են քաշել, գծից այն կողմ տվել են լայն հնարավորություններ, այսինքն գիտեք, երբեք պետք չի մարդկանց հետ խոսել կամ ներդրողների հետ խոսել պարտադրանքի լեզվով։ Այսինքն եթե մենք նայում ենք էֆեկտի ապահովման տեսանկյունից, ապա շատ ավելի լավ է
շոկոլադ տրամադրել, երեխաներին ոնց ենք ասում, 10-ը լավ սովորես, մի հատ շոկոլադ քեզ կտրամադրենք, բայց որ ասում եք 10-ը որ լավ չսովորես, ակաշներդ կքաշեմ, եթե մենք էֆեկտները համեմատենք, հաստատ շոկոլադի էֆեկտը ավելի լավ աշխատելու։ Այսինքն, եթե մենք իրավական ակտերով արկել ենք, դուք պարտավոր եք, բերեք, հանձնեք, կխլենք եւ այլն, ոչ մեկ չի բերելու։ Իսկ եթե մենք գիծ քաշենք եւ ստեղծենք բարենպաստ միջավայր այեցև գումարները օրինականացնելու համար եւ պարտադիր որոշակի սկզբունքներով, խաղի կանոններով, որպեսզի դրանք հաստատ մնան Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ եւ երկարաժամկետ էֆեկտ ապահովեն, ապա սա լավագույն լուծումն է իմ կարծիքով։ Տեսեք, երկու օրինակ եմ ուզում բերեմ։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ, որ ասում է ժողովրդից թալանածը կոպեկ առ կոպեկ պետք է վերադարձնենք, մոտավորապես այս միտն է ձևակերպում եւ նախկին վարչապետը Կարեն Կարապետյանը, երբ որ իրեն հարցնում էին նույն խնդիրների մասին, օֆշորում մնացած գումարների եւ ակտիվների մասին, ինքը ասում էր ինձ դա չի հետաքրքրում, որքան է, ինչ է եւ այլը, ինձ հետաքրքրում է, որ երկրում ստեղծեմ այնպիսի պայմաններ, որ այդ գումարները հետ հոսեն երկիր, որն է ավելի պրակտիկ։ Տեսեք, նախ սկսեմ նրանից, որ ինչի հետաքրքրում ֆիգուրը, անձը կլինի ներկայիս իշխանություն, ներկա վարչապետ, նախկին վարչապետ, ապագա եւ այլն։ Էական չէ։ Ինչ հետաքրքրում են գաղափարները, տեսլականները, որոնք որ Հայաստանի Հանրապետություն տանելու են դեպի զարգացման։ Այդ տեսանկյունից գումարները հետ բերել Հայաստան եւ ներարկել տնտեսության մեջ շատ ավելի խելամիտ է։ Մի քիչ առաջ որ մենք զրուցում էինք եւ օրինակը բերեցիք Անգլիայում պետության կողմից բռնագանձման վերաբերյալ, դուք պատկերացրեք նույն օֆշորային սկանդալները մեր այսքան որ հանրայնացվեցին Հայաստանի Հանրապետությունում, օֆշորային բանկերներում սառեցվեն, քրեական գործեր հարուցվեն եւ այնտեղ պետության կողմից որևէ օֆշորային երկրի կողմից դրանք պետականացվեն։ Ինչը դրանք չեն գալու Հայաստան, դրանք կարող են այնտեղ ուղղակի պետականացվել։ Գիտեք, շատ քիչ է հավանականությունը, որ դրանք կարող են գալ Հայաստան։ Շատ քիչ է հավանականությունը։ Ինչի պետք է գան Հայաստան։ Ինչ պետք է թույլ տան, որ այնտեղից այդ գումարները։ Այո, եւ լավորից չէ, որ այդ գումարները գնացել են հայտնվել են օֆշորային երկրներում եւ արտասահմանյան բանկերում։ Հաստատ լավորից չէ։ Այստեղ շատ կարեւոր օրինակ է նաեւ բանկային գաղտնիքի մասին օրենքի փոփոխությունը։ Տեսեք, երբ որ մենք ունենայինք իսկականից գաղտնի բանկային համակարգ, ապա մենք չէինք ունենա այդքան կապիտալի արտահոս դրսում։ Պատկերացրեք, մենք բոլորս գիտենք, չէ՞, որ այսօր ծանոթներին զանգելով կարելի ասել՝ մի հատ կնայեք, այս ինչ մարդու հաշվին ինչքան գումար կա։ Այսինքն մենք նույնիսկ այն մշակույթը չունենք, որ մարդը իր աշխատանքային այդ պատասխանատվությունը բարձր գնահատի եւ այդ ինֆորմացիայի արտահոսքը չանի։ Եվ եթե այսօր իշխանության բարձր մակարդակներում հայտարարվում են, որ այս ինչ մարդու բանկային հաշվին էսքան կա, այն մյուս մարդու բանկային հաշվին $30 միլիոն, ապա իմացեք, որ ոչ մի ներդրող չի գալու, ապա իմացեք, որ մենք դատապարտված ենք ձախողման։ Ինչի, որովհետեւ լավ գիտես, լավ ես արել։ Եթե հնարավոր է, որ բանկի սպասարկման հասարակ աշխատակցի հարևանը ունենա հասանելիություն մյուս հարևանի բանկում ներդրած միջոցների վերաբերյալ, ապա վարչապետը, նախարարը, պետական հայտարարները հաստատ կունենան այդ հնարավորությունը։ Այստեղ խնդիրը առնվազն չհանրայնացնելու մեջ է այս գաղափարը, որովհետև ներդրողի մոտ ձևավորվում են արդեն կարծիքներ տվյալ երկրի մասին։ Չի կարելի անել։ Շատ լավ։ Դուք նշեցիք, որ օրենքին վերադառնալով կուզենայի այն հիմնական խնդրահարույց դրույթները, որոնք որ կան օրենքում, անդրադառնայիք դրանց։ Տեսեք, ես մի քանի հոդվածներ տպել բերել եմ, շատ են խնդրահարույց դրույթները, բայց մի քանիսին եմ ես ուզում անդրադառնալ, որովհետև այս ընթացքում շատ է լոբինգ արվում, որ միայն օրենքը վերաբերվում է նախկին կոռումպացված պաշտոնյաներին, բայց մենք օրենքից այդպես չենք հասկանում։ Տեսեք, ուսումնասիրություն սկսելու հիմքերը։ Արկային բավարար հիմքեր կասկածելու, որ արկա է ապօրինի ծագում ունեցող գույք, սակայն սույն օրենքով նախատեսված հանցագործությունից որևէ մեկի կատարման առնչությամբ հարուցված քրեական գործը կասեցվել է ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 31 հոդվածի առաջին մասով նախատեսված հիմքերից որևէ մեկով։ Մյուսը օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքով սահմանված, օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերված տվյալներով արկային բավարար հիմքեր կասկածելու, որ պաշտոնատար անձին կամ իր հետ փոխկապակցված անձին պատկանում է ապօրինի ծագում ունեցող գույք եւ սույն օրենքով նախատեսված վարույթին զուգահեռ ընթացող քրեական գործի վարույթի ավարտվելը, այդ թվում արդարացման դատավճռի կայացումը կամ արդարացնող հիմքով քրեական գործի վարույթի կարճելը կամ քրեական հետապնդումը դադարեցնելը հիմք չեն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթի դադարեցման համար։ Հիմա եթե այս ամեն ինչը թարգմանենք իրավական լեզվից դեպի մարդկային լեզու։ Ես ուզում եմ փոխկապակցված անձին էլ անդրադառնամ դա ցիտենք եւ նոր թարգմանությանը վերադառնանք։ Փոխկապակցված անձ ովքեր են համարվում, որովհետեւ մենք այնտեղ կարդացինք, որ այդ անձանց եւ նրանց հետ փոխկապակցված անձանց էր վերաբերվում։
Փոխկապակցված անձ է համարվում անձին փոխկապակցված իրավաբանական անձ, մերձավոր ազգական կամ ցանկացած իրավաբանական կամ ֆիզիկական անձ, որի հետ տվյալ անձը վարում է ընդհանուր տնտեսություն կամ համատեղ ձեռնարկատիրական գործունեություն կամ ցանկացած իրավաբանական կամ ֆիզիկական անձ, որին տվյալ անձն անհատույց կամ փաստացի անհատույց կամ շուկայական էականորեն ցածր գներով փոխանցել է գույքը։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Դատախազի մոտ կարող է կասկած առաջանալ, օրենքում թվարկված են որոշակի հոդվածներ, թե որ հոդվածներով քրեական գործը հարուցելու դեպքում կարող է կասկած առաջանալ տվյալ անձին կամ անձի հետ փոխկապակցված անձին կասկածելու, որ ունի ապօրինի գույք։ Օրինակ մեկը բերեմ։ Քրեական ենթամշակույթի կրող։ Ինչ ենք մենք տալիս գործիք դատախազին, այսինքն մենք սրանով այդ կոռուպցիոն հիմքեր ենք ստեղծում, օրենսդրական հենց պարար դաշտ ենք ստեղծում կոռուպցիայի զարգացման համար, որ դատախազը եթե ունենա ինչ որ մեկի գույքի վրա աչք, այսպես ասած, եւ պետք լինի բռնագանձել կամ ինչ որ նեղ քաղաքական շահեր, անձնական դրդապատճառներից ելնելով, ցանկացած ինչ որ մանր դրդապատճառներից ելնելով, որ կարող է հայտնվել դրա թիրախում։ Այո, ամբողջ բոլորը կարող են հայտնվել։ Ու ինչպես կարող են հայտնվել։ Կարող է դատախազը կասկածել, ասել դու քրեական ենթամշակույթի կրող ես, Պողոսին, Կիրակոսին, ինչ որ մեկին կարող է ասել։ Հայտնի պերսոնաժ է Հայաստանի քաղաքում։ Ես չեմ սիրում օգտագործել, ուղղակի այնքան եմ լսել, ճիշտ եք ասում, վերանից միանգամից Պողոս եկավ։ Տեսեք, քրեական ենթամշակույթի կրող ես, եւ մեզ ասում են նույնիսկ եթե դատախազը սխալվել է եւ արդարացման դատավճիռ է կայացվել, բայց այդ հիմքով արդեն կասկած եմ ունեցել, որ նա ապօրինի հարստացել է կամ ապօրինի գույք ունի եւ որի արժեք 50 միլիոն դրամից բարձր է, ապա կարող եմ ես պետական ասել եւ ես կարող եմ նրա ձեռքից խլել։ Այսինքն տեսեք աբսուրդի աստիճան ուր է հասնում։ Եվ առաջնորդվում է մեղավորության կանխավարկածով։ Այսինքն կամայականության լայն դաշտ է բացվում պետական համակարգի։ Կամայականության, գույքի վերաբաշխման, իրավական ոչ որոշակի կոռուպցիայի, հաջորդ ուրեմն խնդրահարույց հարցերը։ Եթե այստեղ հարցեր ունենք, շարունակենք, որովհետև սա Չէ, լավ, շարունակ հաջորդ խնդրահարույցը։ Գույքի ապօրինի ծագում ունենալու կանխավարկածը ապացույցների ներկայացումը։ Պատկերացրեք, ասում ապացույց ունեցող գույքի բռնագանձման հարաբերությունում ծագում է գույքի ապօրինի ծագում ունենալու կանխավարկածը, քանի դեռ չի ապացուցվել գույքի ձեռքբերման օրինականությունը։ Դատարանը կարող է կայացնել վճիռ հիմք ընդունելու գույքի ապօրինի ծագում ունենալու կանխավարկածը, եթե գործի քննության արդյունքում հայցվորն ապացուցում է, որ պատասխանողին պատկանող գույքը, այդ թվում մեկ միավոր գույքը, մի քանի միավոր գույքը կամ մեկ միավոր գույքի բաժինը չի հիմնավորում օրինական եկամտի աղբյուրների վերաբերյալ տվյալներով։ Եվ երրորդ, պատասխանողը կարող է հերքել գույքի ապօրինի ծագում ունենալու կանխավարկածը, ներկայացնելով օրինական եկամուտներով գույքի ձեռքբերում հիմնավորող ապացույցներ։ Անխտիր բոլորին կարող է վերաբերվել։ Տեսեք ինչու նա կայանում այստեղ խնդիր։ Նորից աբսուրդի հասնող ձևակերպումներ են։ Դատախազը կասկածում է այդ նույն քրեական ենթամշակույթ ճակերտների մեջ կրող անձին, բերում է, ասում է, ես առաջնորդում եմ այն կանխավարկածով, որ հաստատ քո գույքն ապօրինի է։ Եվ քո գույքը ու ապացուցման բեռը կրում է դատախազը, բայց ասում է, որպիսի իմ քայլերը համարվեն չհիմնավորված, չապացուցված, ապա դու պետք է բերես փաստաթղթերը ներկայացնես։ Պատկերացրեք, դուք ստացել եք ծնունդին նվեր ընկերների կողմից, հավաքվել են 10 ընկերով, յուրաքանչյուր $10,000 դրելով բնակարան են նվիրել, ու մենք ծնունդը սկսելուց առաջ, այդ արարողությունը սկսելուց առաջ ասեք մի րոպե կանգնեք։ Ու դուք բոլորդ եկեք ստորագրեք, որ դուք ինձ նվեր բերեցիք։ Սա մեկ աբսուրդ, եւ երկրորդ, եթե նույնիսկ հետ այսու հնարավոր լինի սա կիրառել, դուք պատկերացրեք հետ են գնալու 91 թվականից։ Այսինքն ես որտեղից է իմանալու, որ այսպեսի օրենք ընդունվելու, որ այն ժամանակից պատրաստվել, էլի հետ կանք մենք ենք մեր սայերին, ասում եմ, ես ինչ իմանայի, որ նշանավոր դեպքեր լինելու։ Տեսեք, հենց այդ օրենքի հետ կապված ես ուզում եմ հասկանալ օրենքի կիրառությունը որքանով արդյունավետ կլինի, եթե մենք չունենք բոլորի համար հայտարարագրման համակարգ, այսինքն դու մարդուն ներկայացնում ես խնդիր, ասում ես քո գույքը ապօրինի է, եւ դու չգիտես ու չես պատկերացնում նրա եկամուտները, այսինքն կարող է, չգիտեմ, հարևանը ուղարկել է փող, կարող է ընկերը ուղարկել է գումար իրեն, կարող է, չգիտեմ, 90-ականներին Ռուսաստանում մեծ գումար է աշխատել, վերադարձել այդ գումարով է առել, հա, այդ ոչ միտեղ գրված չի այդ եկամուտները եւ անհնար է ապացուցել դա։ Այսինքն
ճիշտ չէր լինի, որ հենց սկզբից դրվեր, եթե նման ճանապարհով էին գնալու անհատ հայտարարագրման համակարգը, հետո դրվեր հստակ գիծ սահմանվեր, որ այս թվականից այն կողմ ենք, ուրեմն նայելու այդ գույքի հետ կապված խնդիրները եւ այլ, արդյոք ճիշտ չէր լինի գնալ այդ ճանապարհը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, շատ տեղին հարցեր եւ շատ գրագետ հարցեր։ Տեսեք, իհարկե տեղին կլիներ։ Իհարկե մենք սա իրավունք ունեինք, այսինքն եթե գնում ենք այս ճանապարհով ամեն դեպքում, առնվազն դա պետք է լիներ եկամուտների համատարած հայտարարումից հետո։ Եվ այո, ճիշտ է, այդ գիծը պիտի քաշվեր, որպեսզի բոլորը եկամուտները ամբողջական հայտարարագրեին, եւ սրանից հետո արդեն լիներ վերահսկելի հարկային եւ եկամտային դաշտ։ Սակայն այստեղ եւս կան իրարամերժ կարծիքներ։ Արդյոք ճիշտ է հայտարարագրելը անցնել համատարած հայտարարման թե չէ, ես ինքս չունեմ վերջնական կողմնորոշում, որովհետեւ մի կողմից ես գիտակցում եմ, որ սա շատ լավ գաղափար է եւ սա աշխարհում ընդունված ու աշխարհում հաջողված փորձ է, բայց դեռևս մենք կարծում եմ առաջիկա մի քանի տարին դեռևս պատրաստ չենք դրան, որովհետեւ մենք պետքա նախ որոշումները կայացնելու համար հիմնվենք վիճակագրական ճշմարիտ փաստերի վրա։ Մենք նախ պետք է ունենանք այդ ճշմարիտ փաստերը, որտեղից եկավ, ինչքան եկավ, ինչ ծավալ ունենք, ոնց ունենք, եւ արդյոք եթե այդ համատարած եկամուտների հայտարարմանն անցնենք, ապա այդքան տրանսֆերտները, որ գալիս էին դրսից մեր աշխատողներ, արդյոք դա չի վնասելու, որ մարդիկ ոչ թե գումարը ուղարկեն ընտանիքին Հայաստանում պահելու համար, այլ ընտանիքին հետ տանեն արդեն Ռուսաստան, այսինքն արդյոք մենք սրանով արտագաղթին չենք նպաստելու եւ այլն, այսինքն ինքը ռիսկային որոշում է, ինքը երկար քննարկման ու ճիշտ վիճակագրական փաստերի համադրելով պետք է որոշումը կայացնել, բայց այո դուք ճիշտ եք, շատ ճիշտ հարց եք բարձրացնում եւ առնվազն սա պետք է եկամուտների համատարած հայտարարման զուգահեռ տանել առաջ։ Այսինքն դու սկաներ պետք է անես, հասկանաս կոմոդի ինչ է, հետո նոր։ Եվ վերջին հարցը, տեսեք, նմանատիպ գործողությունների արդյունքում, այսինքն ենթադրենք տնտեսական հանցագործություններ է տեղի ունեցել, հա, շատ հաճախ Հայաստանում նաև դրա արդյունքում, եթե ինչ-որ մարդ է թիրախավորվում, դրա արդյունքում շատ հաճախ նույնականացվում է դա ընկերության հետ, նույնականացվում է դա այն մեծ կորպորացիայի հետ, որը ինքը կարող է ղեկավարել եւ ղեկավարում, եւ այդ կորպորացիան ինքը համակարգաստեղծ կորպորացիաներ են սովորաբար լինում կամ կարող են լինել։ Այստեղ ինչ խնդիր ունենք։ Նայ, տեսեք, բազմիցս անդրադարձել ենք, հայտարարել ենք, որ երբեք չի կարելի անձի համբավը նույնականացնել կազմակերպության գործարար համբավի հետ։ Սա անթույլատրելի է։ Զուգահեռ անթույլատրելի է համբավի նույնականացումը, որ ֆիզիկական անձի վատ համբավը դեռևս չապացուցված, այսինքն նրա մեղավորությունն ապացուցվող փաստաթուղթը օրինական ուժի մեջ չմտած վիճակում այսքան հանրայնացում է կատարվում։ Դա ուղիղ վնասում է այդ ձեր ասած համակարգաստեղծ բիզնեսին, ոլորտներին եւ նույնձև ազդում է ներդրումային վարկագծի վրա, այսինքն ամեն ինչ պետք է անել համար առաջին։ Երկու ֆիզիկական եւ իրավաբանական անձանց գործարար համբավը վնասելու, այդ տեսեք 2011 թվականին Հայաստանում ընդունվեց հաշվապահական հաշվառման միջազգային ստանդարտները եւ մինչեւ դա հայաֆիկացված ստանդարտների մեջ գոյություն ուներ սահմանազատում սկզբունք հաշվապահական հաշվառման մեջ։ Ես դասավանդում էի մի ժամանակ հաշվապահական հաշվառում եւ իմ ուսանողներին արդեն ուժը կորցրած դրույթի սահմանազատում սկզբունքը ամեն դեպքում շարունակում էի բացատրել ինչի, որովհետեւ դա Հայաստանում կիրառելի էր։ Որովհետեւ մենք մեր մոտ դեռ չի ձևավորվել այն մշակույթը, որ բիզնեսի սեփականատերը իր անձնական միջոցները տարբերի բիզնեսի ֆինանսական միջոցներից։ Իր շահերը եւ կազմակերպության շահերը, գործարար համբավից, իր շահը կազմակերպության շահից։ Նույնձև դուք պատկերացրեք այս փոքրից բարձրանալով վերև, եթե դա իշխանությունը եւ պետությունն էլ չի գիտակցում, որ առնվազն անհրաժեշտ է այս երկու անձանց տարբերակել իրարից, ապա մենք ունենալու ենք շատ վատ հետևանքներ։ Այսինքն դա ինստիտուցիոնալ բիզնեսի կայացման կարևոր ճանապարհներից է, որ անձերը կարող են գնալ, իսկ բիզնեսը ինքը կարող է շարունակել մնալ։ Այո։ Շատ լավ։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան այդ զրույցի համար։ Մենք զրուցեցինք աուդիտորների պալատի նախագահ Նայիրի Սարգսյանի հետ։